ասեմ, բավականին կոշտ էր արտահայտել, ասել է, որ զարու եմ, ինքը վազման չի տեսնում, որ ոստիկանությունը, ինչպես ասում են, փրում է ասֆալտին, պատրիսում է ասֆալտին, բայց զարու եմ նյով, որ ինքն է պատրիսնելու ասֆալտին և ոտքերն էլ մաքրի նրանց վրա, բնականաբար տարական կուլտուրայի և տարական էթիկա ունենալու բոլոր սկզբունքները խախտված են։ Իհարկե աշվի առնելով, որ այդ խոսքերի համար նույն ձևով ինչպես ինքն է պահում, ոստիկանությունը չի կարող իրեն թույլ տալ, որտեղ ոստիկանությունը սահմանափակված է օրենքով իր գործառույթները կատարելու, անպատասխանատու հայտարարություն է և կարծում եմ դրա պատասխանը այլ ձևով նա կզգա ոչ միայն իր շորերի, այլ նաև իր ամբողջ մարմնում։